մեջ օգնել ժամ առաջ աջակցել հայոց սահմանին խաղաղության համար պայքար տվող զինուժին։ Մարզի ղեկավարը վաղ առավոտյան արտահերթ խորհրդակցություն հրավիրեց Լոռի Արցախ հանձնախմբի ստեղծման նպատակով։ Հայ զինվորի ոգին բարձր է, մարտունակ, թիկունքն էլ նույնքան ամուր պետք է լինի։ Հանձնախմբի ստեղծման նպատակը թիկունքից աջակցելն է։ Փորձենք թիկունքում համախմբենք եւ օգնենք մեր Արցախի բնակիչներին, Արցախ հայությանը, որովհետեւ բոլորս էլ գիտակցում ենք, որ այս պահի դրությամբ իհարկե բանակը իր տեղում է եւ շրջման գծի ողջ երկյանքով տիրապետում է ամբողջ իրավիճակին, սակայն մենք գտնում ենք, որ Լոռին պետք է իր մասնակցությունը բերի թիկունքում և փորձի իր աջակցությունը ցուցաբերել մեր Արցախի հայությանը։ Շփման գծում ռազմական գործողությունները սկսվելուն պես լոռեցիները ամեն կերպ աջակցելու ձեռք մեկնելու նպատակով իրենց պատրաստակամությունն են հայտնել։ 100-ից ավելի լոռեցի կամավորներ արդեն Արցախում են, հանձնախումբը կգործի այստեղ համակարգելով Արցախահայությանն ուղված աջակցության ողջ գործընթացը։ Մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները պատրաստ են միասնաբար իրենց օգնությունը ցուցաբերել Արցախին օգնելու հարցում։ Մարդկային ռեսուրսի ոնց որ թե այս պահին կարիք չկա, դրա համար մենք փորձելու ենք օգնել ֆինանսական, սնունդի, հագուստի եւ այլի տեսքով, որտեղ մարզում բոլոր տնտեսվարողները, փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչները, պաշտոնյաները պատրաստ են եւ համախմբված են Արցախին օգնություն ցուցաբերելու հարցում։ Հրավիրված քննարկմանը խոսվեց հանձնախմբի ներկայացուցիչների կազմի եւ լրացուցիչ այլ կազմակերպչական հարցերից։ Հանձնախմբում է լինելու նաեւ գուգարած թեմի առաջնորդը։ Արդեն չորեքշաբթի ժամը 10-ին Լոռու մարզպետարանում կկայանա Լոռի Արցախ հանձնախմբի առաջին նիստը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։